Երկրորդային ծուխը ո՞րն է։ Կարդամ էստեղի գրվածը, թե այլ բացատրություն կա։ Ինչը որ կա, սա է, երկրորդային ծուխ, ծուխը, որ առկա է ութում, որտեղ ծխում են կամ նախկինում ծխել են, այդ թվում նաև ծուխ, որը արտաշնչվում է ծխախոտային արտադրատեսակի կամ ծխախոտային արտադրատեսակի փոխարինիչ օգտագործողի կողմից։ Ծխախոտային արտադրատեսակ հասկացության մեջ նշվում է, ներողություն եմ խնդրում, օրգանիզմ ներշնչելու, այս վերջի տողը, ներառյալ ծխախոտահումքի տաքացման եղանակով աերազոլ արտադրելու միջոցով ներշնչելու համար։ Հիմա եկեք հասկանանք, այս աերազոլը ծուխա, թե ծուխ չի։ Աերազոլը ծուխա, թե չէ։ Սենց կնմենք ես այլ ետապային, այրազոլը ծուխը, թե ոչ։ Պարոն Զեյնալյան, ինչպես արդեն նշեցի, և էստեղ էլ հասկացության մեջ գրված է, որ ինքը այնպես է ձևակերպումը տրված, որ այդ նոր պրոդուկտները ծխախոտային ներառվեն, և օրենքի ամբողջ և նպատակով և իր գաղափարախոսությամբ ինքը ամբողջությամբ ուղղված է նրան, որպիսի զերծ պահի մեր բնակչությանը ցանկացած տեսակի, որ դա ծուխ չէ, այլ աերազոլ է։ Օրենքով ֆիքսել ենք, որ դա աերազոլ է, բայց երկրորդային ծխին, երկրորդային ծխ ծուխ հասկացության մեջ ներառում ենք ծխախոտային արտադրատեսակները։ Այնտեղ մենք ֆիքսում ենք, որ սա աերազոլ է, որ ծուխ չի։ Այստեղ ներառում ենք ծխախոտային արտադրատեսակները, որոնք արտադրում են ծուխ, արտաշնչվող ծուխը։ Արտադրատեսակի փոխարինիչ օգտագործողի կողմից արտաշնչվողը, այո, արտաշնչվում է, նաև ծուխը արտաշնչվում, դե ներշնչվում է աերազոլը, արտաշնչվում է ծուխ, ծուխ չէ, բայց գոլորշին, որը որ ծուխ, գոլորշի, գոլորշի, որը որ նաև համարժեք է իր արտազատածով։ Ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, քիմական նյութեր կան, ֆիքսեցինք, որ սա աերազոլ գոլորշի, այլ ոչ ծուխ, շնորհակալություն։ Ծխի, այո, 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 վնասակար ազդեցությունները, վնասակար ազդեցությունը օրգանիզմի վրա առաջացնում է ծխախոտի ծուխը, ձեր ձևակերպումը, արտադրածակ եմ, արտադրածակ, այլման հետևանքով առաջացած ծուխը և արտաշնչած ծուխը, ճիշտ է, երկրորդային ծուխը, որն է, երկրորդային ծուխ, որ ձևավորվում է, այրվող ծխախոտի արտազատած ծուխը և արտաշնչած է, չէ, դե ձևորվում է երկրորդային ծուխ, որը ներշնչում է չծխող մարդը։ Ծխախոտին է, չէ, արտադրատեսակից և իր փոխարինիչից արտազատվողը։ Լավ, այն ծխախոտը, որը այրվում է այդ ծուխը, և փոխարինիչների օգտագործողի արտաշնչած ծուխը, ձևավորում է երկրորդային ծուխը։ Նաև փոխարինիչ օգտագործողի, փոխարինիչ օգտագործողի, այդ եմ ասում, արտաշնչած ծուխ, արտաշնչած, այրվողի այրած ծուխը և արտաշնչածը, ցանկացած բան օգտագործողի, ֆիքսեցինք օրենքով, որ դա գոլորշի է, այլ ոչ ծուխ, արտաշնչածը, ֆիքսեցինք, ինքը գոլորշի չէ այդքանը, այո, ես հասկանում եմ, ես ընդհանմենը հակասություններն եմ կետ, տարբեր կետերի մեջ դեռ փորձում բացահայտել, ընդհանմենը, հակասությունն է, պետք է հստակեցնեմ, հարգելիներս, խնդրում եմ ինձ ասեք, հավաստի աղբյուրներ են արդյոք, Ամերիկայի սննդամթերքի և դեղորայքի վարչություն, Գերմանիայի ռիսկերի գնահատման դաշնային ինստիտուտ, Մեծ Բրիտանիայի գիտությունների և տեխնոլոգիաների կոմիտե, Մեծ Բրիտանիայի թունաբանության կոմիտե, Ամերիկյան օնկոլոգիական միություն, ցենց կարող եմ շատ թվարկել, հավաստի են իրանց տված աղբյուրները ձեզ համար, թե ոչ, թե սրանք ծխախոտային ինդուստրիայի ազդեցության տակ գտնվող
WHO-ն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը դա մենք ենք, մենք բոլորով, որովհետև մենք հանդիսանում ենք ԱՀԿ-ի անդամ։ Եվ այն բոլոր որոշումները, որոնք որ ընդունվում են ԱՀԿ-ի կողմից, այդ մեր կողմից նույնպես։ Այսինքն ասել, որ մենք չենք վստահում ԱՀԿ-ին, այս նշանակում է, մենք չենք վստահում նաև մեզ։ Եվ առաջնահերթ, այո, լավ, պատասխանը, այո, այո, այո։ Ամերիկյան FDA-ի հավաստի է իրականաց աղբյուրը։ Food and Drug Administration-ը։ Մենք պետք է հասկանանք, էլի ինչ է ներկայացված։ Այսինքն կախված ինչ է ներկայացված։ Չէ, եկեք էսպես էլի։ Այս ցանկի մեջ ԱՀԿ-ի երկրակացություն կա։ Փոխարինիչների հետ կապված, հեսա դա ենք ասում։ Ես մոտավորապես պատկերացնում եմ, որ ձեր մոտ կլինեն FDA-ի Food and Drug Administration-ի կարծիքը, բայց պետքա նայել ինչ կարծիքնա ձեզ մոտ, դրանից հետո, չէ, մի րոպե, ամբողջականը ամբողջական չի, որ եզրակացությունը ներդրված տակը, մենք այդ ենթադրում եմ, որ դա իմ մասնագիտական կարծիքով դա ավելի մասնագիտական քննարկումա միգուցե առանձին մեր մեջ, մասնագետների մեջ, ինչ եք դուք ներկայացնելու, եւ ես ենթադրում եմ, որ մի կազմակերպություն կա, ոնց էր կոչվում, Tobacco Free World, по-моему, Smoke Free World, որը շատ մեծ ներդրում ուներ այս հետազոտությունների եւ FDA-ի Դերեկ Յախը նախկին մեր կոլեգան ղեկավարում է այդ կազմակերպությունը եւ մի ուրիշ կոլեգա աշխատում է այդտեղ Իցհակ Լատիֆը, որոնց հետ ես անձամբ ծանոթ եմ եւ իրենց հետ քննարկել եմ այս թեմաները։ Ի դեպ ասեմ, իրենք ներկայացում են իրականում ծխախտային ինդուստրիան այս պայն, ես պետք է հասկանամ նյութերը ինքս կարդամ, որովհետև մենք էլ ունենք անալոգիկ նյութեր, եւ պետք է հասկանամ հստակ ես որ նյութերն են։ Պարոն Բազարյան, նյութը, որը ներկայացնում է մեկ անձ, այլ բան է։ Նյութը, որը ներկայացնում է Ամերիկայի սննդի եւ տեղորայքի անվտանգության կոմիտեն, որ ներկայացնում է մեզ Բրիտանիա գիտությունների եւ տեխնոլոգիայի կոմիտեն, որ ներկայացնում է Ամերիկայի օնկոլոգների ասոցիացիան, որ ներկայացնում է Գերմանիայի ռիսկերի գնահատման դաշնության ինստիտուտը, մեկ այլ բան է։ Դրանք պետական ինստիտուտներ են։ Շնորհակալություն։ Հիմա եզրակացությունները կարդամ, իրենց տված, հետո եթե կարիք ցանկություն գայտնեք, ես լինքերը նույնպես կարող եմ ուղարկել, որտեղ լինքերը ամբողջությամբ առանձնացրել եմ։ Մենք բոլորը մեզ հետ հիմա ունենք, պարոն Զայնալյան, այնպես որ կարդակ ուղակի մենք Եթե խոսքը վերաբերվում է FDA-ի հունիսի 21-ի Որը ես գիշեր եմ անեմ, ինչով առատը 4-ը չեմ կարծում ձեզ մոտ լինի սա։ Առավոտյան, եթե հունիսի 21-ի FDA-ի որոշմանն է վերաբերվում ձեր կողմից համացնյութը։ Որ ասեք, տեսնեմ ինչ մասն է խոսքը։ Հունիսի 21-ին FDA-ը հայտարարություն է արել եւ որոշում է կայացրել, որը վերաբերվում է հենց IQOS-ին։ Եթե դրա հետ կապված վաճառքին, որի վաճառքի թույլատրելը, որտեղ թույլատրությունը մինչև կողմից ներկայացված, ուրեմն Հայցի կողմից ներկայացված, ուրեմն Հայցի հիման վրա դրա համար նշեցի, այդ որոշումը իրանց է վերաբերվում։ Ուսումնասիրել են, թույլատրել են, եզրակացություն են տվել, FDA-ի հավաստի։ Տակացման միջոցով այրոզոլ արտադրող միջոցները երկրորդային ծխի աղբյուր չեն հանդիսանում, օդի որակի վրա էական ազդեցություն չեն ունենում եւ գոլորշիները երկրորդային կլանման առումով զգալի ռիսկեր չեն պարունակում։ Գերմանիայի ռիսկերի գնահատման դաշնության ինստիտուտ, լինքը ձեզ կուղարկեմ։ Տակացման միջոցով այրոզոլ արտադրող միջոցների արտազատման արտազատածը գոլորշի է եւ նրանում նիկոտինի քանակությունը նույնն է, ինչ սիգարետում, նույնն է։ Այսինքն օրգանիզմի նիկոտինային կախվածություն հագեցվածությունը բավարարում է օգտագործողի համար։ Սակայն վնասակար նյութերի քանակը սիգարետի համեմատ զգալիորեն պակաս է՝ 80-ից 95%, որոշ նյութերի մասով ընդհուպ մինչև 100 անգամ։ Ցիտոտոքսիկ հետևանքները ավելի ցածր են, իսկ մուտագենության ոչ մի ապացույց առկա չէ։ Կարող է արդյունավետ փոխարինվել սիգարետներին շատ ցածր ռիսկերով։ Մեծ Բրիտանիա գիտությունների եւ տեխնոլոգիաների կոմիտե։
նման եզրակացություն տվել է համանման Մեծ Բրիտանիայի թունաբանության կոմիտեն։ Տակացման միջոցով առազոլ արտադրող միջոցները ծխելը սկսելու նշանակալի պատճառ չեն հանդիսանում։ Սա մեկ այլ հետազոտության արդյունք։ FDA-ն-ը ասեցին։ Եվ Ճապոնիայում կատարված հետազոտությունը երևի բոլորը տեղյակ եք դրանից, որովհետև 15 թվականից այդ միջոցները Ճապոնիայում են մտե առաջինը, և ամերիկյան ոնկոլոգիական միությունը հետազոտություն է արել, որը տպագրվել է PubMed-ում, PubMed-ը պարունված արչանը գիտի ինչ ամսակի, ինչ հարթակ է, և ենտեղ բարձր գնահատականներով հոդված է, որ Ճապոնիայում հակացխաղթային պայքարի ընթացքում ծխողների թիվը կրճատվում էր ընդամենը 2%-ով, 15 թվականից այդ սարքերի մտնելուց հետո այդ կրճատումը նկատվել է 10%-ի չափով, իսկ հակացխաղթային պայքարի քաղաքականության մեջ էական փոփոխություն չի եղել։ Եվ եզրակացնում եմ, որ դա հավանական է, որ կապված է դրա հետ, քանի որ քաղաքականության մեջ այդ միջոցների տակասման միջոցով այրազոլ արտադրող միջոցների շուկա մտնելու հետ, քանի որ եզրակացնում եմ, որ քաղաքականության մեջ որևէ այլ փոփոխություն չի եղել, և 10%-ով կրճատվելը ավանդական ծխողների հավանաբար կապված է դրա հետ։ Էլի բերեմ գիտական ապացույցներ, WHO-ից էլ կար, եթե գտնեմ, որտև գիշերվա 4-ի կատարված իմ աշխատանքներն է, և տոքսիկության հետ, այդ գոլորշու մեջ տոքսիկ նյութերի քանակության մասով նաև WHO-ի մասնագետն է տվել, Մարգրետ Չան, General Director, այդ տնորենն է, նախկին տնորենն է, 2007-2017 թվականի WHO-ի տնորենն է, տվել է եզրակացություն, արտաշնչած այդ գոլորշու պարունակության, բաղադրության մասով։ Եվ մեկ այլ դիտարկում քաշի հետ կապված, այդ միջոցների և ծխախոտի օգտագործած և չօգտագործածի քաշերի տարբերության հետ կապված, այդ միջոցների օգտագործումից հետո քաշի նվազում տեղի է ունենում 6%-ով ընդամենը, հեսա կտամ ձեն, ընդամենը 6%-ով, իսկ ծխախոտի օգտագործումից ծխելուց հետո քաշի նվազում տեղի է ունենում 94%-ով։ Ավանդական ծխախոտ ծխելու արդյունքում քաշի պակաս, ինը կատեմ այդ նյութերի 94%-ը վերենացվում այլ բաղադրիչների, տոքսիկ, քիմիական, թունավոր նյութերի, 94%-ը, իսկ տակացման միջոցով այրազոլ արտադրող այդ միջոցների են ստիկերի քաշի, ասում եմ, քաշին օգտագործման արդյունքում քաշի նվազեցում տեղի ունենում ընդամենը 6%-ով, այսինքն այդ պարունակության ընդամենը 6%-ն է վերածվում այլ նյութերի։ Այո, համեցեք։ Եթե կարելի է հետո խոսքը ինձ։ Հայարք է, ես ուղակի իմ դիտարկումները դեռ առաջ եջնա։ Խնդրեմ ներկայանաք նաև, հա, որտեղ։ Ներկայանում Արցախ Հարությունյան Հայաստանի Քանի որ հրավիրել եք նախշաշ տորական եմ հրավերքի համար, ուզում եմ արձագանքի մի քանի կետերին, որոնք արդեր հնչեցին։ Առաջին հերթին ուզում եմ արձագանքի պարոն Հունյանի նշվածին, ասեմ, որ իզա շատ խիստ զարմանալի էր լսել և շատ, այսպես ասենք, մտահոգիչ էր լսել, որ ազգային ժողովում տեղի ունեցել հանդիպում ցխախոտային արդյունաբերության հետ։ Դա անընդունելի է բոլոր միջազգային Կոնվենցիայի 5-րդ կետը նշում է, որ հակացխաղթային քաղաքականություն մշակելիս որևէ առնչություն ուղղակի առնչություն չի, ազդեցությունը։ Ազդեցություն։ Մենք ազդել են, տպավորություն կա, ասեմ իմանաք, այս որովհետև երկրորդ նշանակ եմ, դա իմ մասնագիտական և միջազգային կարծիք է, բարերի հետ չեն ինձ թվում է, մեր 5-րդ Հայաստանի պատմությունում ազգային ժողովի ներսում նման հանդիպում չի եղել։ Երկրորդը,
Ուզում եմ արձագանքեմ երկրորդային ծուխ, երկրորդային ծխից պաշտպանվել գաղափարներ, երկրորդ հանրային վայրերում ծխալու արգելքը միայն չծխողի իրավունքների պաշտպանությունը չի։ Ապացուցված է գիտականորեն, որ հանրային վայրերում ծխելու արգելքը նվազեցնում է նաև հենց ծխողների և ծխած գլանակների քանակը և ավելացնում է ծխողի դադարեցնելու մտադրությունը և նաև հաջողությունը, որ նա կարողանա դադարեցնել։ Ինչը ևս մեկ անգամ հիմնավորում է, որ մենակ վնասը չպետք է նայել երկրորդային ծխի, այն որ ծխախոտային փոխարինիչներից առաջացած գոլորշի 80%, 90%, այո, վնասակար է, այո, անհայտ է, բոլոր փորձագիտական կարծիքները, որոնք որ դուք նշեցիք, ծանոթ ենք, կարդում ենք, ինչ-որ չափով կաղանայ ուրախանում ենք, որ չգիտեմ, եթե այդ մարդը հիվանդ է ծխախոտով տեղափոխվել այլ հիվանդներ, մի քիչ քիչ ավնասում ոչինչ, բայց օրենք ձևավորելուց, առողջապահության բաժնում ենք ինչ է քննարկում հիմա, կտուժվի հանկարծ ով, ասենք ինչ կլինի, եթե մենք նաև արգելենք այքոզի օգտագործումը, ինչ անինելու, մենք գտնում ենք, որ կարող այքոզի օգտագործող առողջությունը վատանա դրանից, չի վատանա, այսինքն վատանալու է միանշանակ, արգելքից չի վատանալու, մենք էստեղ իրավունք չունենք նման բան քննարկել, տնտեսական, ուրիշ բաներ ասեմ, տնտեսական տեսանկյունից, եթե մենք արգելենք սովորական ծխախոտը և թույլատրենք այլ ընտրանքը, դա նշանակում է, որ մենք ծառայում ենք ծխախոտային արդյունաբերության նպատակին, մենք դրան ստիպում ենք տեղափոխվել մեկ այլ արտադրող տեսակի, որը թույլատրվում է, որը թեկուզ 10%-ով, բայց վնասա, դուք համաձայն եք, որ 10%-ով վնասա, ինչի չենք պաշտպանում ծխողների իրավունքները, եթե իրանց թույլ չտանք, որ իրանք ծխեն հանրային վայրում, իրանց իրավունքն են պաշտպանում, իսկ դուք չգիտեք, չնայած չեմ կարծում, որ նորմը ծխողի իրավունքները պաշտպանելն է, բայց նույնիսկ այդ նպավորությամբ, այո, պետք է բոլոր արտադրող տեսակը, այո, պետք է ծխողին օգնենք, որ ինքը չծխի, ինքը քիչ ծխի, իրազեկ լինելու իրավունք, մեկ իրավունքը ཐամենը, ինչի՞ չէ գրել լիկոցին ստանալու իրավունքը, դրանք պիտի զուգահեռ դիտարկվի, ես չեմ ասում չդիտարկենք բուժական միջամտությունները, կոնսուլտացիաները, այն մարդը, ով քննարկում ենք, սպասենք, արի մոտիկ նստի, ես չեմ ասում մարդկանց կոնսուլտացիա չտրամադրել, այն մարդկանց, ովքեր ուզում են թարգել ծխելը, խրախուսել նրանց, բայց մարդկանց ստվար զանգված կա, ում ներեգություն եմ խնդրում արտահայտության, ասա դանակը, եթե դնես կոկորտին, չի թարգելու այդ մարդը ծխելը, չի թարգելու։ Երկրորդային ծխից պաշտպանելու մասին չի խոսքը, ընդհանրապես այս պայքարը ունի երեք ասպեկտ, մեկը նոր ծխողներ չներգրավել, երկրորդը չծխողներին երկրորդային ծխից զերծ պահել և երրորդը ծխողներին հնարավորինս աջակցել, համուզել, բացատրել, որ թողնեն ծխելը։ Այսենց այս երեք ասպեկտով առանձին-առանձին պետք է դիտարկել ես հարցը։ Եվ ոչ թե միայն իմ նշածը բերել որպես միակ տարբերակ կամ միակ լուծում, բոլորը պետք է դիտարկել, բայց հաշվի առնելով այս ամենը, մոտեցումները պետք է լինեն գոնե տարբեր, իմ կարծիքն է սա, որպեսզի այն մարդուն, ով ցանկություն չունի թարգել ծխելը, հնարավոր չի որևիցե ձևով բացատրել, հասկացնել, գիտակցությանը հասցնել, որ դա վնաս է, գոնե օգտագործի պակաս վնասակար միջոց, պակաս, չեմ ասում անվնաս, բայց հավասար կարգավորումների մասին է խոսքը տարբեր տեսակի արտադրանքների մասին, սրա մասին է ընդհանրապես խոսքը, որը ձեռնտեղված է օրենքի մեջ, ընդհանրապես այն եմ ես ասում։